Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք ապրում ենք ողբերգական ժամանակներում, երբ պատերազմը կոչվում է խաղաղություն, երբ ազգային արժեքների փլուզումը կոչում են նոր Հայաստանի ստեղծում, երբ մարդկանց կենսամակարդակի կտրուկ անկումը կոչում են տնտեսական վերելք։ Մարդկանց դաժանորեն խաբում են։ Ժողովրդավարության բաստիոն հռչակված երկրում կալանավորումը որպես վրեժխնդրության միջոց կիրառում են և արդարադատություն խաղում անգամ իրենց յուրայինների դեպքում։ Առանց ամաչելու նշում են, թե ընտրություններ չեն կեղծում, մինչդեռ այսօրվա Հայաստանում ոչնչացվում է տեղական ինքնակառավարման համակարգը։ Քաղաքացու քվեն դառնում է զրո, որովհետև կեղծում են մարդկանց քվեն արդեն հետընտրական գործընթացի ժամանակ։ Բերեմ օրինակներ։ Մամիկոն Ասլանյանը բանտում է հայտնվել Վանաձորի ընտրություններում հաղթելու պատճառով։ Ալավերդիում, այսպես ասած, մարդավորցություն իրականացրեցին ու քաղաքապետ փոխեցին։ Գյումրիում 2021 ընտրություններից հետո ստվերային գործարքի գնացին ու ստիպեցին ժողովրդին քվեն աճուրդի հանել։ Բալասանյան Դաշինքն ընդդիմադիր բառապաշարով ընտրություններին մասնակցեց, բայց հետո գործարքի գնաց Փաշինյանի թիմի հետ, փաստացի գողանալով գյումրեցիների ընդդիմադիր քվեն։ Երբ համայնքներում պարտվել է ԿՊԿ-ն, հաղթողին կամ կալանավորել են, կամ սկսել են ավականիներին տերորի ենթարկել, կաշառել նրանց ու ընտրության արդյունքները վերանայել։ Հիմա հերթը հասել է Երևանին։ Ստվերային գործարքի արդյունքում քաղաքապետի պաշտոնը զավթելուց հետո ԿՊԿ-ն անցել է ընդդիմադիր ավականիներին մանդատից զրկելու օպերացիային։ ԿՊԿ-ն խաբեց, թե իբր անելու է այն, ինչ կասի Երևանցին, սակայն իշխանությունը զավթելուց հետո քաղաքացիների գլխին թանկացումներ բերեցին։ Հիմա էլ պատրաստվում են քաղաքային տրանսպորտը թանկացնել։ Դրա համար էլ հարցակվել են Երևանի ավականու ընդդիմադիր Մայր Հայաստան և ազգային առաջընթաց խմբակցությունների վրա, որպիսի քաղաքացուն թալանի մատերիալ սարքելը համեմատաբար հեշտ լինի։ Հակառակորդ և հյուրային ճամբարների վրա հարցակումները Նիկոլ Փաշինյանին բացի թանկացումները մարսելու նպատակից պետք է նաև Ալիևի օրակարգը սպասարկելու համար։ Փաշինյանը հիմա դարձել է նյարդային ու կասկածամիտ, վախենում է բոլորից, վախից էլ հարցակման է անցել բոլորի վրա։ Պարզ է, որ նա չի կարողանալու հաղթել բոլորին, բայց որպիսի խուսափենք մեծ ու անիմաստ կորուստներից, մեզ անհրաժեշտ է միասնական